Յուհու, ավտոյով ելնում եմ նավի վրա։ Էս է, այս նավի։ Եվ այսպես օր 11-րդ, որ ես այ այս հիասքանչ BMW-ով գնում եմ դեպի Եվրոպա եւ ես Եվրոպայում եմ հիմա, 2 օր Սալոնիկիում մնալուց հետո հիմա ես շարժվում եմ դեպի Իտալիա։ Ու այսօր այդ հետաքրքիր օրերից մեկն է, որովհետեւ նոր բան է սպասվում։ Այ այս ավտոյով ելնում ենք նավի վրա ու նավով գնում ենք 10 ժամ դեպի Իտալիա։ 300 կիլոմետր դեպի Իգոումենիցա, դեպի նավ։ Հավատում եմ, հավատում եմ, որ Ժիշմա, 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 շմա։ Check-in արեցի, տոմսեր մոմսերը տվեցին։ Մեքենան էլ ունի տոմս, vehicle car, Վարդանյան Լևոն։ Ստեից մտնում ենք պորտ։ Հիմա պորտում կայնած եմ, Հայաստանի պասպորտն է ստուգում, տենա ինչ պասպորտ է, չի ջոգել, զանգել է ես իմ ում։ Ես գնում եմ հիմա այս սենց, հետո հելնում եմ այնենց, այնենց հելնում եմ վրեն, նայեք։ Մտնում ենք նավ, it's forbidden to take a video, չեն թողում նկարել, բայց մենք կնկարենք։ Հələ այս տարածքը հսկական, ֆուրեր, բան, հիմա ինձ վերև են հանում։ Ձախով պիտի հելնենք վերև մարդատարների տեղը։ Տիշ։ Այստեղ ասում է տեղավորվի։ Հելնում ես նավի մեջով, ավտոները սիրուն կայնած։ Kategorie wünschen, begeben Sie sich bitte zur Rezeption. Vielen Dank. Որ նավը շրջավ, ես առաջինն եմ շլուկան նստում։ Արդյոք ես առաջին հայաստանցի հայն եմ, ով մեքենայով եկել է Հունաստան ու անցնում է դեպի Իտալիա նավով։ Մեքենան նավի վրա է։ Հետաքրքիր է։ Հիասքանչ մայրամուտի պահով ենք եթում։ Լստել։ Ինդիսի պորտ, այո, հեսա։ Ոնց որ Տիտանիկի մեջից այն Ռոզը, որ իջնում էր, այսպես ձեռը դրած էս։ Նավի պարկովք է։ Այո։ Հոպ, կամաց։ Եվ ես Իտալիայում եմ։ Սա նավը, որով ես այս մեքենայով տեղափոխվեցի Հունաստանից Իտալիա։ Self service բենզինի արել եմ մեկը Նորվեգիա ու Իսլանդիա։ Բեռնարդ Հերմանի հիասքանչ երաժշտության ներքո էլ երեկոյան Բարիում։